Վերջին երկու շաբաթում լինելը 5 կիլոգրամով նիհարել է դարձել նյարդային ու լարված։ Ընդունելության քննություններ է հանձնում։ Կենսաբանության քննությունից առաջ երկու գիշեր աչք չի փակել։ Բայց կարողանում էի հաց ուտել, տեղս չէի գտնում տան մեջ, դուրս եկամ քայլելու, որպեսզի մի քիչ ծրվեմ, քննության մասին չմտածեմ, բայց դա էլ չօգնեց։ Ամեն տարի այս շրջանում լինելի վիճակում են հայտնվում հազարավոր դիմորդներ։ Քննությունից առաջ ստրեսը բնական երևույթ է, ասում են նյարդաբանը։ Բոլորն են ստրես են տանում, մեկը շատ, մեկը քիչ, կա շատ գնեիք դինջ մարդ, կա շատ նենց ակտիվ մարդ։ Շատ հաճախ դիմորդներին ստրեսի են հասցնում հենց ծնողները։ Աշոտ Քոսոյանը նրանց խորհուրդ է տալիս իրավիճակը անհարգի չլարել։ Ստրեսը դա վարակիչ է, եթե ծնողը ստրեսի մեջ ընկավ, երեխան ինքնըստինքյան կընկնի։ Ծնողը պետք է սառնասիրտ լինի, չէ՞ ուզվի, կամ գոնե երեխային ցույց չտա իր ուսմունքները։ Նյարդաբանը կարծում է, որ ընդունելության կարգը պետք է փոխել, քննություններն ընդհանրապես հանել։ Դո բոլորն են ընդունվել, ուսման ընթացքում աստիճանաբար որ չի կարողան սովորի, դուրս մնա։ ԵՊՀ ընդունող հանձնաժողովի պատասխանատու քարտուղարը նկատել է, քննություններին առավել լարված են գալիս սոցիալապես անապահով ընտանիքների դիմորդները։ Ամեն գնով աշխատում են ընդունվել այդ քիչ թվով անվճար տեղերի վրա։ Քննությունները լուրջ ստրես են ոչ միայն հայ դիմորդների համար, օրինակ Չինաստանում շրջանավարտները պարապում են օր ու գիշեր, կաթիլայինը միացրած։ Այս վիճակին չհասնելու համար հոգեբանը խորհուրդ է տալիս բուհ ընդունվելը, գերնպատակ չդարձնել և անհաջողության դեպքում իստերիայի մեջ չընկնել։ Պետք չէ նաև գերագնահատել երեխայի հնարավորությունները։ Ինստիտուտ ընդունվելու ավելի թանկ չի, քան սեփական երեխայի առողջությունը։ Սա պետք է հաշվի առնել, այլ ոչ թե ամեն գնով հասնել բուհի ընդունելության, հա, կա գին, որը որ չի կարելի վճարել։ Նինելը գիտակցում է, որ ավելորդ լարվածությունը ազդում է նաև քննության արդյունքի վրա, սակայն հուզմունքը զսպել չի հաջողվում։ Կարծում է, նույնիսկ քննություններից հետո լարվածությունը չի անցնի, հանգիստ կքնի, երբ իր անունը տեսնի ընդունվածների ցուցակում։ Ազնիվ Կարապետյան, Արթուր Հունանյան, Նարեկ Եղիազարյան, ՇԱՄԼրատվական։